Պարոն Սիմոնյան, նախ ուզում եմ դուք խոսեք ձեր գործի հետ կապված, ձեր տան խուզարկության այդ գործը ինչ փուլում է, ինչ արեցին ի վերջո, ինչ գտան, ինչ հայտնաբերեցին։ Ոչ մի բան չեն գտել։ Դրա համար նաև երեխաների, երեք անչափահասների հեռախոսները տարան եւ տարել են, հա, տարան։ Դե դատարկ դուրս չեն գալու տանից։ Վերջը այդքան աղմկահարույց խուզարկություն էր եւ դատարկ պետք չէր դուրս գալ ըստ երևույթին, դրա համար երեխաների հեռախոսները նույնպես վերցրեցին, որտեղ մենակ խաղեր էին եւ իրենց այդ դպրոցական բաները, հա, չաթերը, այսպես ասած, խմբերը, եւ տարան նոտատետր, որի մեջ ընդամենը 3 թուղթ էր լրացած, այն էլ կնոջս հատուկ մանկավարժությանը վերաբերող նյութ էր, այդքան բան։ Այս պահին ոչ մի տեղեկություն չունեմ, ոչ էլ կարգավիճակ ունեմ, բացարձակ։ Ես այդ պահին, ես կարգավիճակ էլ չունեմ, ոչ մեղադրյալ եմ, ոչ կասկածյալ եմ, ոչ էլ վկա եմ, ես էլ չգիտեմ։ Հիմա այդ օրից հետո ես չեմ հանդիպել իրենց եւ տեղեկություն չունեմ, թե դրանից հետո ինչ է սպասվում։ Այսինքն խուզարկության ժամանակ չեն ներկայացրել, թե որ գործի շրջանակներում են խուզարկություններ իրականացնում։ Տեսեք, այնտեղ գրած է ըստ փաստական տվյալների, որտեղ կա նաև ձեր անունը շրջանառվող, բայց ես բացատրեցի, որ այդ ձայնագրությունները, որոնք կային, 6-5 տարբեր ձայնագրություններ են, որի մեջ ես չկամ եւ չեմ էլ կարող ասել, կարող այնտեղ ձայնագրություն կա, որը մեր թիմակիցների հետ կապ չունի, կամ այն թիմակիցներն են, որոնց ես չեմ ճանաչում, քանի որ ընտրական փուլի ժամանակ 300-400 կամավորներ են միանում քաղաքական թիմին, եւ ինչ իմանաս, այդտեղից քանիսն է իշխանությունը ներդրել, մեղք չառնենք, բայց ամենայն դեպս վարկած, եւ կարող է հենց այդ ձայնագրություններն են հրապարակել, որի մեջ ես չկամ։ Մեկ ֆրազայի մեջ կամ, որտեղ Տիկին Հասմիկը, մեր պատգամավորի թեկնածուներից, ասում է, որ ամեկը ձեր գլխուն բաներ մի կարեք, գոյություն ունի պատասխանատուի ինստիտուտ եւ կոնկրետ անձանց նշելով ձեր պատասխանատուն էս ինչն է, այն մեկինը ես եմ, իմը Սիմոնյան Կարենն է։ Եւ ես նշեցի, որ պատասխանատուների ինստիտուտով ընտրապայքարի մեջ մտնելը ամենակարևոր առավելություններից մեկն է, որ Հայաստան դաշինքը ուներ, որ ամեն մեկը իր գլխին բաներ չանի։ Եւ հենց դա էլ ցույց տրվեց քարոզարշավի ընթացքում, որ մեր թիմի կողմից որևէ ավելորդություն չեղավ։ Պարոն Սիմոնյան, խուզարկությունը համընկավ այն օրվա հետ, երբ որ էլի ավագանու նիստ էր, հնարավոր է նաև ավագանու նիստը տապալելու համար էր նաև դա իրականացնում այդ խուզարկությունը։ Դե տեղ է տալիս մեզ կասկածելու, որ հենց դրան էլ միտված է եղել, որովհետև 12-ին, 12:00 նիստն է տեղի ունենալու եւ 11:30 ինձ մարզպետարանի դիմացի լուսացույցի տակ կանգնեցրեցին մեքենայից եւ վարորդին ասեցին, որ շրջվեք հետ, գնում ենք տուն խուզարկության։ Այլապես կարող են առավոտ ստանդարտ իրենց ժամին 5-ին 6-ին գալ եւ խուզարկությունը ավարտվելուց հետո հնարավորություն ունենայի ներկա գտնվելու ավագանու հերթական նիստին։ Պարոն Սիմոնյան, ձեր երեխաները վախեցել են, որ եկել են խուզարկությունների, ինչ հոգեվիճակ։ Ես չնկատեցի վախ երեխաների մեջ։ Այսքան։ Պարոն Սիմոնյան, քննարկվում է Ավետիս Առաքելյանի մանդատներ զղջվեցնելու հարցը, արդյոք ձեր հետ քննարկվել է դա։ Ի վերջո դուք ձայն տվեցիք Վարդան Ղուկասյանին, որը եւ առաջին տեղակալ կարգեց Ավետիս Առաքելյանին այն պայմանով, որ հանկարծ Գյումրու իշխանությունը չփլուզվի։ Եւ եթե Ավետիս Առաքելյանը վերցնում է մանդատը, արդյոք սրանով չեք նպաստում, որ Նիկոլ Փաշինյանի արտահերթ ընտրություններ իրականացնելու այդ հայտարարությունը արագ իրականանա։ Ասում եք քննարկվում է, բայց ես հայտարարություն դեռ չեմ լսել։ Իսկ քաղաքականության մեջ կարող է ամեն ինչ քննարկվել, բացի ճշմարտությունից։ Հետևաբար սպասենք, տեսնենք կլինի հայտարարություն թե ոչ, հայտարարության հիման վրա նոր եզրակացություն կանենք եւ մեր թիմով մեր հայտարարությունը կանենք։ Քանի չկա հայտարարություն, ինչ էլ ասեմ, օդի մեջն է դուրս գալու։ Պարոն Սիմոնյան, բայց տեսեք, նաև ձեր մասով էր քննարկումը, որ եթե Ավետիս Առաքելյանը վերցնում է խորհրդարանում իր մանդատը եւ գործուղվի խորհրդարան, այստեղ պետք է փոխքաղաքապետ նշանակվի եւ ձեր եւ Լիզա Գասպարյանի թեկնածության մասին էր խոսում։ Դուք արդյոք հակված եք նման օրինակ սցենարի դեպքում նշանակվել փոխքաղաքապետ, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ ձեր նկատմամբ էլ արդեն այդ քրեական գործերի սկիզբը դրվել է եւ եթե ուզենան, նաև ձեզ կարող են կալանավորել։ Եթե մտել եմ պայքարի մեջ, ուրեմն քիչ է հետաքրքրում նմանատիպ հետապնդումները, որպեսզի ես քաղաքական քայլ անելուց հրաժարվեմ կամ հետ մնամ։ Դա միանշանակ բացառեք, որովհետև դա լուրջ էլ չի դիտվում, այսինքն մարդը մտնի քաղաքականության մեջ, չհասկանալով, որ կարող է նույնիսկ հետապնդվել իշխանության կողմից, ուրեմն շատ անլուրջ է, բացառենք այդ բանը։ Իսկ ինչ է քննարկում, նորից ես տեղյակ չեմ, տեղյակ եմ լինում մամուլից, երբ որ հայտարարություն լինի եւ անցնենք գործնական փուլի, այդ ժամանակ նոր կարողանամ նմանատիպ հարցերի կոնկրետ պատասխաններ տամ։ Իմ մասով, մեր թիմի մասով պատրաստ ենք ամեն ինչի, ինչը որ օգուտ է տալու մեր քաղաքին, մեր երկրին եւ մեր բանիմաց գրագետ քաղաքացիներին, ովքեր մեզանից ակնկալիք ունեն։ Այսինքն դուք պատրաստ եք նման օրինակ սցենարի դեպքում փոխքաղաքապետի պաշտոն Սցենարներ չքննարկենք, որովհետև դրանք իզուր ժամանակի կորուստ են։ Ես ասեցի, որ պատրաստ ենք օգուտ բերելու մեր քաղաքին, մեր երկրին։